Օգոստոսի 1-ին Նոր Նորքի երկրորդ զանգվածում օրնվեց նորակառույց Սուրբ Խաչմատուռը եւ ոծվեց հարևանությամբ գտնվող խաչքարը։ Մատուռը կառուցվել է բարերարությամբ Արսեն Ավետիսյանի եւ նվիրված է իր հոր հիշատակին։ Բարերար Արսեն Ավետիսյանը բնակվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Իրականացնում է տարատեսակ բարեգործական ծրագրեր, աջակցում է եկեղեցաշինությանը եւ բանակաշինությանը։ Բոլորովին վերջերս պարգեւատրվել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի Գարեգին Նժդեհ մեդալով։ Եկեղեցին իմ համար սիրո եւ հավատի կենտրոնն է, որը մեր ազգին առաջնորդել է դարերով ու բերել է խաղաղություն, հաղթանակ, ամենակարևորը սեր մեկը մյուսի հանդեպ, հավատ ապագայի հանդեպ, հույս ապագայի հանդեպ, որը շատ կարևոր է սովորություն։ Մատուռի խաչի եւ խաչքարի օծման կարգը կատարեց Արցախի թեմի առաջնորդ Տեր Վրթանես եպիսկոպոս Աբրահամյանը։ Զամոսերգությանը զուգահեռ հոգևորականը գինիով լվանում է խաչքարը, ապա մատուռի խաչը, որից հետո սրբազան հայրը օծում է դրանք սրբալույս մյուրոնով։ Արարողության ընթացքում ընթերցվում է Պողոս Արաքյալի կորընթացներին ուղղված առաջին նամակը, որը բովանդակում է քրիստոնեության մեջ խաչի կարևորությունը։ Հնարավորություն է սա ընձեռնված անհատի համար, որ անհատը կարողանում է իր սրտի, իր ունեցածի, իր կարողությունների զուգահեռ կառուցի նման մատուռներ, նման սրբատեղիններ Հայաստանում եւ Հայաստանի սահմաններից դուրս Արևմտյան Հայաստանում մենք շատ ենք տեսնում այդպիսի մատուռներ, որոնք այդ նշանակությունը ունեն, որ ժողովուրդը հասկանա, գիտակցի եւ ճանապարհ անցնելիս մեծ վանքեր հասնելու կամ մեծ ուխտատեղիներ հասնելու ինքը կարողանա եւ դաթար ունենա եւ նաեւ աղոտ բարձրացնի առաստված։ Սա հանգրվանային նշանակություն ունեցող երևույթներ են, որ ինչպես խաչի ճանապարհը, որ հանգրվաններով է, սա մատուռները նույն նշանակություն ունեն։ Եվ նախախնամյալ պահեստի։ Մատուռները փոքրիկ աղոթատներ են, լինում են խորանով կամ առանց խորանի։ Մատուռներ Հայաստանում հանդիպում են բնակավայրերում, վանքերի համալիրներում, ճանապարհների վրա, գերեզմանոցներում, արցունքների գագաթին։ Մենք երբ մեր զինվորին ուղարկել ենք Մարտի դաշտ, անպայման եկեղեցու օրնությամբ ենք ուղարկել։ Երբ մայրը իր զավակին ճանապարհել է բանակ, նույնիսկ խաղաղ ժամանակներում մատուռում մի մոմ է վառել։ Մատուռները մեր հոգու միայն հանգստարանները չեն, ներշնչարանն են նաև, եւ նրանք մեզ ներշնչում են որևէ կերպ, որևէ պայմանով, որևէ իրողության դեպքում մեր ինքնությունը չուրանալ։ Եկեղեցական արարողակարգերի ավարտին Բերդ պարային անսամբլի պարուհիները արվեստի վաստակավոր գործիչ Կարեն Գևորքյանի բեմադրությամբ ներկայացրին խաչքար պարային համարը։ Կատարումներով հանդես եկավ նաև Աննա Մայլյանը։ Մատաղի օրնության ավարտին ներկաներին մատուցվեց սիրո ճաշ։ Զարա Ղազարյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։